Ջանյան, մեկ ամսից ավել է մոտավորապես դուք արդեն փողոցային պայքար եք մղում իշխանության դեմ, ինչ արդյունք եք դուք գրանցել հիմա, ըստ ձեզ։ Իմ համար փողոցային պայքարը հայ ժողովրդի ընդվզումը կարող է ունենալ միայն մեկ ելք, միայն մեկ հաղթանակ։ Այն է Նիկոլ Փաշինյանի, որպես հակահայկական եւ հակապետական գործիչ հրաժարականը։ Ես ներողություն եմ խնդրում, Դրա մասին կարող ենք առանձին եւ երկար խոսել, բայց ես չեմ ուզենա, որ մեր հայրենակիցները այն փաստը, որ որոշ երեսփոխաններ կպայական եւ գործադիի որոշ ներկայացուցիչներ փորձում են վախից, բառիզբուն իմաստով վախից, ռետորիկայի փոփոխությունը, մեղմումը ներկայացնել որպես ընդդիմության պայքարի հաղթանակ, ես չեմ ցանկանա, բացեմ փակագծերը։ Այն տխրահարճակ նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ու իր երեսփոխաններից որոշները հստակ արտահայտեցին, թե ինչ նպատակ ունեն։ Կասկածի տակ դրեցին այն գաղափարը, որ ամրագրված է մեր առնկախության հարճակագրում, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմ, որից հետո տեսնելով ժողովրդի ընդվզումը, տեսնելով թե ինչ ծավալների է հասնում համաժողովրդական շարժումը, իրենք փորձեցին մեղմել իրենց ռետորաբանությունը, ներմուծելով միջազգային հարաբերություններում առկա որոշակի եզրույթներ, հա, իրավունքից բխեցնենք իքտորոշում եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես ներողություն եմ, Այո, դա Դանիել Յոաննիսյանին հարցրեք, դասի։ Չէ, մենք խնդրում ենք, որ այդ հարցին դուք պատասխանեք։ Դատարկ վրաններով ինչքան պիտի փակ պահեք։ Դուք չնկատեցիք, որ չեմ պատասխանում արդեն։ Դե արձանագրում ենք, որ չեք պատասխանում։ Ինչո՞ւ եք արձանագրել։ Տրամաբանությունը հետեւյալն է։ Ուղղակի պատասխան չունեք։ Դուք ազգային ժողովի պատգամավոր եք։ Ոչ, երբ որ դառնաք, կգաք այստեղ կխոսեք։ Անդրադառնալով ու միտքս կտրվեց։ Անդրադառնալով դրան, ես չեմ ուզում որպես մեր պայքարի հաղթանակ արձանագրել դա, որովհետև դա մեր նպատակը չի։ Մեր նպատակն է դրա փաստացի արձանագրումը, որի շանսը իրանք ունեին այսօր, որը չարեցին։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, երբևէ բացառությամբ 1-2 դեպքի եղանակային պայմաններից ելնելով նմանատիպ ակցիաները, այսինքն անհնազանդությունը համապատասխան անհնազանդության հետ, երթը երթի հետ, ցույցը ցույցի, բացառությամբ մի քանի դեպքի անդադար նկատվում է մարդականակի աճ, իսկ նկարել վրանները գաղտագողի եւ ներկայացնել, որ դրանք չկա, ես դեզ հրավիրում եմ մեր վրաններ ցանկացած պահի այնտեղ միշտ հոց բազմություն։ Այո, բազմությունը արդեն որ շարժումը փակուղի է մտել եւ առաջկայում ինչ գործողություններ են։ Նախ չեմ համարում, որ երբևէ մենք ունենանք այնպիսի արձանագրում, Արցախը հայկական ողը խաթարվել կամ նվազում չէ, որ մենք նմանօրինակ արձանագրում երբևէ կանենք։ Եթե նմանօրինակ արձանագրում անենք, ապա որոշ ձեր գործընկերներ դրանից կուրախանան, ինչպես ես հասկանում եմ իրենց հարցերից։ Ներողություն եմ խնդրում։ Իհարկե, ներողություն եմ խնդրում։ Ինչ վերաբերվում է, շարժման հետագա անելիքներին, ապա դրանք, եթե ես մի քիչ ուշանամ, առանց ինձ կհնչեցնեմ Ֆրանսիայի հրապարակից։